Միջին եւ բարձր տարիքի մեր բոլոր քաղաքացիները գիտեն դա ինչ բան է։ Երիտասարդների համար կարծում եմ մի քիչ խորթ է հնչում, նամանավանդ ռուսերենով միշտ օգտագործել են ԳՏՕ։ Ես կարծում եմ, որ այդ ԳՏՕ բառը մենք կարող ենք փոխել, այսինքն նույնիսկ հայերեն հապաղումը պապ համալիրը կփոխենք, այլ անուն կդնենք, բայց այստեղ կարևորը բովանդակությունն է, ոչ թե անվանումը։ Պատրաստ աշխատանքի եւ պաշտպանության, готов труду и обороне ռուսերենով։ Ես կարծում եմ, որ նպատակը մեկն է, որ մենք տարբեր տարիքային խմբերում կարողանանք մեր բնակչությանը ապահովենք ֆիզիկական դաստիարակությամբ, օգնենք նրանց ավելի առողջ լինել, առողջ ապրելակերպը ամրապնդել ընտանիքներում։ Կարծում եմ շատ կարևոր է, որ զորակոչային, նախազորակոչային տարիքի մեր երիտասարդները պատրաստ լինեն բանակում ծառայելու ֆիզիկապես, վատ սովորույթներից հեռու պահենք, ինքը պապ համալիրը, եթե հնով ասենք, ստեղծվել է 1930 թվականին եւ մինչեւ 1991 թվականը, հետո հասկանալի պատճառով այդ համալիրը վերացվեց եւ միայն 2014 թվականին Ռուսաստանում նորից վերականգնեցին եւ բաժանված էր 11 ենթախմբերի ըստ տարիքային առանձնահատկությունների։ Կարծում եմ, որ անհրաժեշտություն կա, իհարկե այստեղ կլինեն նաև եւ կազմակերպչական եւ ֆինանսական շատ պրոբլեմներ, որոնք պետք է որ կարողանանք լուծել, որտեղ վերջի վերջո մեր բնակչության առողջության ամրապնդման հարցերով ենք զբաղվելու։ Ես կարծում եմ քայլերի առաջի քայլը կարծում եմ, որ սա է այսօրվա ժողովն է, որտեղ որ կխոսվի, կասվի, պետք է ստեղծվեն, կարծում եմ, որ հանձնաժողովներ ըստ տարիքային խմբերի եւ այստեղ նորից եւ ինչպես եւ մյուս բոլոր ծրագրերում հիմնական պրոբլեմը կարծում եմ, որ կլինի ֆինանսականը։ Եթե լուծվի, ես կարծում եմ մենք ունենք պատրաստի շատ լավ մասնագետներ, գիտնականներ, որոնք որ կընդգրկվեն այդ հանձնաժողովներում եւ կփորձեն կարողանալ լավ իրագործել այս մեր պլանները։ Իսկ պետությունը չպետք է շահագրգռված լինի։ Նայեք, պետությունն էլ պետք է շահագրգռված լինի, կրթության նախարար, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ինքը շատ բազմաթիվ միջոցառումներ ունի մարզական, մասսայական տարբեր տարիքների։ Կարծում եմ վատ չի լինի, որ իրենց տարեկան ծրագրի մեջ ընդգրկվի նաև պապ համալիրը եւ կաջակցեն, կարծում եմ, կօգնեն, որտեւ բոլորս մեկ նպատակի ենք ուղղված, պատրաստենք մեր երիտասարդներին եւ մեծերին։ Ի դեպ ասեմ ձեզ, որ պապ համալիրով զբաղվելուց ես կարծում եմ, որ մեր բացակայությունները դպրոցի երեխաների հիվանդության պատճառով կպակասեն, այսպես կոչված բժշկական թերթիկներով, ռուսերեն ասած բյուլետեններով աշխատողները շատ քիչ կբացակայեն, սա էլ ֆինանսական օգնությունն է պետությանը, այնպես որ հիմնականը առողջության, ֆիզիկապես պատրաստ երիտասարդներ եւ մեծահասակներ ունենանք, քիչ հիվանդանանք, որ լավ աշխատենք, պետությունը հզորացնենք։ Դարձյան Եղիշ, ֆիզկուլտուրայի ինստիտուտ, մանկավարժական գիտությունների թեկնածու, պրոֆեսոր։